ասում եք, որ Կտրիչ Ներսիսյանը հեռանալու մտադրություն չունի, մենք պատրաստվում ենք այնպես անել, որ ինքը իր մտադրությունը փոխի։ Իսկ ոչ մեկ էլ հեռանալու մտադրություն չի ունենում։ Մետ ով է ասում, որ Սերժ Սարգսյանն էլ հեռանալու մտադրություն չուներ, բայց ստիպված էր հեռանալ։ Նույնն է Կտրիչ Ներսիսյանը ստիպված կլինի հեռանալ։ Բայց մենք դա էլի եմ ասում, ոնց որ արել ենք, դա մենք կանենք անցնցում քրիստոնեական հանդուրժողականությամբ եւ սիրով տոգորված։ Եւ այն դեպքերում դուք նկատել եք, այնտեղ որտեղ ես հետահայաց ինքնահայեցվել եմ եւ տեսել եմ, որ մենք այդ քրիստոնեական հանդուրժողականության եւ սիրո ուղուց շեղվել ենք, ես դրա համար հրապարակային ներողություն եմ խնդրել, պատասխանատվություն եմ կրել եւ այդ թվում արդեն բազմիցս Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու խորանի առաջ ծնկի եմ գալիս եւ ներում եմ հայցում իմ մեղքերի համար։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։